Բարիօր բոլորին։ Մենք Արարատի մարզի Նոր Կյանքյուղի միջնակարգ դպրոցի աշակերտներ ենք, իմանալով սպորտային սերունդ 2021 մրցույթի մասին, որոշեցինք մասնակցել։ Եվ միգուցե հենց մեր շնորհիվ դպրոցը կհամալրվի 1 միլիոն դրամ աջակցության սպորտային գրքով։ Եվ միգուցե հենց մենք կմտնենք դպրոցի պատմության մեջ մեր թողած արժեքավոր եպիտանի ավարտական հուշ նվերով։ Դե ինչ գնացինք, մենք ձեզ սիրով ցույց կտանք այն ամենը, ինչ որ ունենք։ Իսկ այն առաջաշտ ամենը, ինչ ունենք, հուսով ենք ձեր սուր աչքը կնկատի այն։ Շեջեցինք անիում, լողացանք վանա լջում, համտեսեցինք վանա տարեղ, հիացանք բերբիի ջրվեժով, եղանք մհերի դրան մոտ, և խոստացանք, որ էլի ենք հանդիպելու։ Հայաստանում սահմանափակվել ենք մեկ օրյա արշավներով, երկու անգամ հաղթահարել ենք Արագածի հարավային գագաթը, բայց երազում ենք մասնակցել գիշերակացող վրանային արշավներին։ Խարույկ, գիտար, աստղազարդ երկինք ու հրաշք լուսաբաց։ Դասամիջոցներին ու ուսուցիչներն ու աշակերտները պարում էին ազգային պարեր։ Եզրիական ազգային պար, Կարնան Քոչարի, Լորգեր, Կոմիտասի շորորը։ Հիմա չկա դրամատուրգիա, բայց պետք է հիմքը միշտ արթուն պահել և մշտապես մարզելու։ Երկար դասամիջոցին շախմատի վարպետաց դասերը նպաստում են դրան։
դասերի ավարտից հետո սպորտային կյանքը նոր թափ է ստանում։ Ասալտապատ բակը կանչում է ամաչմուշկային խաղերի սիրահարներին։ Ժամի դատար չէ նաև մեր մինի ֆուտբոլի դաշտը, իսկ հիմա կրայք փորձեն են դաշտում, չզարմանաք, մեր սիրելի ուսուցիչներն են։ Եկուցե հենց իրենք էլ կպատմեն ֆուտբոլի մասին իրենց սիրո և հետակա ծրագրերի մասին։ Այս անունը պատահական ընտրված չէ։ Այն բոլորովին կապ չունի Պորտուգալիայի ազգային հավաքականի անդամ Նանի անվան հետ։ Ինչպես գիտենք, հայերենում Նանի նշանակում է մայրիկ, մեծ մայր, և դա խորհրդանշական է, որտեղ մեր թիմում կան ոչ միայն մայրիկներ, նույնիսկ տատիկներ։ Մեր թիմում խաղում են տարբեր առարկաներ դասավանդող ուսուցիչներ, ինչպես նաև ես երենի ուսուցչուհին, ով շարունակում է կոտրել կարծրատիպեր։ Ես Հաջե Բաքոյանն եմ, ես դերեն լեզվի ուսուցչուհի, ուզում եմ շատ եզդի կանայք և աղջիկներ հետևեն իմ օրինակին, սովորեն բարձրագույն հաստատություններում ու առաջ շարժվեն, չէ որ շարժումը կյանք է և այն ապրելու պետք։ Ձեզ պատմելու շատ բան ունենք, բայց այդ ամենը հնարավոր չէ տեղավորել 10 րոպեանոց տեսանյութում։ Ուստի սիրով ձեզ հրավիրում ենք մեր դպրոց ամենից ձեր աչքով տեսնելու։ Եվ չենք տխրի, եթե չհաղթենք, թեպետ շատ բան չունենք, բայց կարևորը կա սեր սպորտի նկատմամբ, իսկ սերը հաղթարում է ցանկացած խոչընդոտ։ Սպասում ենք, Հասեն Անփոփով, Արարատի մարզ, Նոր Կյանքի միջնակարգ դպրոց, որտեղ միայն սեր են բաժանում։